Վիվասել MTS ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Գիրիկյանը համոզված է, որ մարդիկ կայանում են իրենց ուսուցիչների շնորհիվ և խորապես հարգանք տածելով իր բոլոր ուսուցիչների հանդեպ, կյանքի անփոխարինելի ուսուցիչ համարում է իր հորը։ Մեր կյանքի առաջընթացը պայմանավորում է բոլոր ոլորտների համաժամանակյա ներդաշնակ զարգացմամբ, դժվարին իրավիճակում հայտնվելիս դիմում է Աստծուն։ Կյանքի ամենատպավորիչ պահը առաջնեկի ծնունդն է։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Վիվասել MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանին։ Ոչնչ ձեզ, պարոն Իրիկյան։ Այսպիսի մի ընդունված սովորություն կա, որ ամեն մարդ իր օրը, երբ որ ավարտում է, մի փոքր անդրադարձ է ունենում քուն մտնելուց առաջ, թե ինչպես անցավ իր օրը, ինչ արեց, ծրագրածը արեց, չարեց, այսպես մաղով անցկացնում է եւ այն վատերը մնում են մաղի մեջ, այսպես ասած ոսկին թափվում է։ Եվ նույնն էլ, երբ որ մենք ամեն անգամ գտնվում ենք նոր տարվա սեմին, տարեմուտին, այսպես հետադարձ հայացքով նայելու մեր անցած այդ մեկ տարվա արած չարածը, նվաճումները, բաստողումները, սա եւ անատական մակարդակի վրա եւ նաեւ հասարակական մակարդակի վրա։ Եվ այսօրվա հաղորդումը կուզեմ մի փոքր նվիրել հենց այդ 2015 թվականի խորհրդանշական մեր ազգային կյանքում տարվա ամփոփմանը 100-րդ տարելից հայոց մեծ ցեղասպանության, մեծ եղեռնի, որոնք պսակվեցին երկու կարևոր իրադարձությամբ՝ հոգևոր նախ սրբադասման նահատակների, հայոց մեծ եղեռնի այդ մեծ արարողությամբ եւ Միրոն Օրտնեկով մշակութային գետնի վրա բազմաթիվ կարևոր իրադարձություններ տեղի ունեցան, հոգեվոր նաեւ ինչ որ իմաստով քաղաքական գետնի վրա Վատիկանում այդ հայտնի արարողություններ, Հռոմի Պապի մասնակցությամբ եւ խոսքը մեր երկու կաթողիկոսների ներկայությամբ եւ հավատավոր ժողովրդի, եւ նաեւ չմոռանանք նշել, որ տարին սկսվեց ողբերգությամբ Գյումրիի եւ այսօր էլ տարին ամփոփում ենք Արցախյան այդ հատվածում եւ մեր սահմանամերձ շրջաններում, կարելի ասել կիսա պատերազմական վիճակում։ Ինչպես եք գնահատում անցնող տարին որպես մեր հասարակական ազգային կյանքում հայտնի գործիչ։ Հետևյալը ուզում եմ ասել, նախ եւ առաջ մարդ պետք է առավոտ, երբ աչքերը բացի, ասի փառք տիրոջ, որ այսօր ալի ես արդեն կարողացա իմ աչքերը բացեմ, եւ օրվա վերջ, երբ ինքը մտնում է անգոյին, պետք է եւս ասի փառք տիրոջ, որ ես դեռ կամ, եւ հանձնվում եմ, որ աչքերը սպագում եմ այն ուսով, որ առավոտ կսարտնեմ։ Իսկ ինչ վերաբերվում է ավելի այսպես երկրի դնդեսության, ընկերության կյանքին, ամեն տարի դարբեր չի լինելու նախորդ տարուց այն առումով, որ միշտ կան մարտահրավերներ, միշտ կան դժվարություններ, միշտ կան հարցեր, խնդիրներ, ուրախություններ, դխրություններ, եւ դա անբաժանելի մաս է դարձել մարդու անհատական կամ դնդեսական կամ սոցիալական կամ հասարակական կյանքից։ Եվ մարդ, եթե ունի համապատասխան կամքը, հավատքը եւ վստահությունը դիրոջ վրա, ինքը պետք է կարողանա միշտ դրական մոդենա ցանկացած հարցի եւ այդ դրական վճռականությամբ ինքը դիմակայի, հաղթահարի եւ անցնի առաջ։ Այս տարին ծանր տարի էր, գային դժվարություններ, գային խնդիրներ, բայց գային միևնույնադեն հաղթանակներ, ինչպես դուք արձանագրեցիք եւ թվարկեցիք, եւ մենք եթե միշտ ուզում ենք նայենք առաջ, եւ եթե միշտ ուզում ենք ժպտալ կյանքին, որտեւ կյանքը միշտ ամեն օր, որ մենք ապրում ենք, մեզ համար դա բարգեվա, որ մենք դեռ ապրում ենք, գոյատևում ենք, մենք պետք է միշտ այդ ժպիտով
շարունակենք գնալ առջև, շարունակենք նայել աբակային, աշխատել այսօր կառուցելու համար վաղը, կառուցելու համար աբական, առանց դժվարությունների չլինելու, առանց խոչընդոտների չլինելու, առանց տխրության չլինելու, բայց մյուս կողմը կա հակագշիրը, որը ուրախությունն է, որը դրականությունն է, որը նվաճումներն է, ձեռքբերումներն է։ Մենք այս տարի ինչպես ունեցանք դժվարություններ, ունեցանք հաղթանակներ, ունեցանք զարգացումներ, ունեցանք որոշ ոլորտներում տնտեսական աճ, ունեցանք որոշ ոլորտներում ընդվորում մեր ոլորտը տնտեսական անգում, բայց դա չի նշանակում վերջն է։ Դա նշանակում է, որ մենք ավելի վճռական, թրական դրամատրությամբ պետք է նստենք, մտածենք, աշխատենք, որ այս անգումը վերացնենք և դարձնենք զարգացում, և ընդհանուր առմամբ դա կարող է տարածվի բոլոր ոլորտների և բոլոր թեմաների վրա։ Մեծ շուկով այո նշեցինք 100-ամյակը, բայց մենք այնտեղ չպիտի կանգնենք։ Մենք պետք է նայենք աբակային, մենք պետք է մտածենք 50 կամ 100 տարի հետո ինչ է լինելու մեր ազգի կարգավիճակը, ինչ է լինելու մեր ժողովրդի կարգավիճակը։ Մենք պետք է նստենք ու ծրագրենք աբակայի համար։ Մենք չպիտի մնանք անցյալի մեջ, չպիտի անցյալը մեզ փանդարկած լինի իր գաղափարների մեջ։ Ինչ եղավ, մեզ համար թաս է, մեզ համար փորձանք է կամ փորձ է, մեզ համար հնարավորություն տվեց, որ մենք կարողանանք ավելի լավ, ավելի ամուր, ավելի խելամիտ, ավելի դիվանագիտական, ավելի ռազմավարական օրեն պատրաստվենք ու աշխատենք աբակային, կառուցենք աբական այսօրվանից։ Իսկ այն ցահողումները կամ դժբախտությունները կամ դժվար իրադարձությունները, որտեղ ունեցան, եւս մեզ համար թող լինեն 10, եւս մեզ համար թող լինեն օգուտ, այն առումով, որ մենք օգտվենք դրտապատճառներից եւ պատճառներից, որ հանգեցին այդ իրադարձություններին, և դրանցից մենք ստեղծենք ավելի լավ դրական աբակա։ Ինչպես հենց սրբադասման օրինակը մեր նահատակների, որտեղ իրականության մեջ մեծ ողբերգություն է տեղ ունեցել մեր պատմության երևի, առանց երևի ամենամութ, ամենասև էջն է մեր ամբողջ մեր ժողովրդի ամբողջ պատմության ընթացքում, և 100 տարի պահանջվեց, որպեսզի սա ինչ-որ իմաստով գոնե հոգեբանորեն հաղթահարվի և այդ սև էջը հաղթանակի վերածվի գոնե հոգևոր աչքերով, որ մեր նահատակները այսօր կարող են մեզ համար բարեխոս լինել, և նաև իրենց պատգամը այսօր մեզ ուղված միասնականության, պատգամը մեզ ուղված կյանքի, ապրելու, հույսի և արարման պայքարելու և պայքարելու։ Բայց այս պատգամը ամեն դեպքում եղավ, հենց սրբադասման առողություն ինքը պատգամ էր այս ամենի։ Բայց մենք տեսնում ենք նորից մի կողմից արտագաղթ, մի կողմից գործազրկություն։ Ես հենց կուզեմ, որպես տնտեսական ոլորտում գործող մարդ նախ եւ առաջ, կուզեմ ձեր կարծիքը իմանալ։ Ընդհանրապես մարդուն Աստված տվել է շնոր, երբ որ ինքը ծնվում է, շնորներով է ինքը օժտված, տաղաններով է օժտված, և անկախ ամեն ինչից նաև կարողականություն ունի, էներգիա ունի, ուժ ունի, մանավանդ երիտասարդ այդ տարիները, որոնք կոչված են հենց ստեղծագործելու, գործելու, աշխատելու, արարելու, ինչ-որ բան ստեղծելու։ Բայց մյուս կողմից պայմանը շատ բարդ է այսօր մեր ստեղծված դաշտում, աշխատատեղերի հետ կապված և մյուս նաև առումներով, և մեկ-մեկ նաև, երբ որ մտածում ենք հոգևոր կողմից, ծուլությունը մահացու մեղքերից մեկն է մեր եկեղեցու կողմից հրճակված, և մի տեսակ այնպիսի պայման է ստեղծված, որ այս մեղք գնալու ճանապարհը կարծեք թե հարթ է, այդ երիտասարդ է, երբ որ ունի այդ ջիղը աշխատելու կամ սովորել է, ինչ խորուրդ կտակ այդ մարդուն նախ եւ առաջ ճանապարհ թողնել, գնալուց առաջ, այստեղ ինչ անի, որ կարողանա իր ճանապարհը գտնել։ Ուզում եմ սկսում ասել, որ մեր երկիրը չի տարբերվում մոլորակի, երկիր մոլորակի վրա գտնված բոլոր մնացած երկիրներից։ Այնտեղ ալ կա գործազրկություն, այնտեղ ալ կա արտագաղթ, և դա միշտ եղել է մարդկության մեջ ելք,
ցկտելու մտածելակերպում եւ որ կա այն կապարը, որ մենք բավարարված չենք, ուրեմն մենք պետք է ցկտենք ավելի լավին եւ միշտ որոշումներ էր գայացվում հին պատմության տարերից եւ որ ցեղերը տեղափոխվում էին մի տարածքից մյուս տարածքը։ Եվ իհարկե կյանքը զարգացավ, դնդեսական այս զարգացումները դեր ունեցավ մարդկության մեջ եւ այնտեղ կյանքի պայմանները բոլորովին փոխվեց եւ արդյունաբերության հեղափոխությունը, որ եղավ Եվրոպայում, եւս մտցրեց տարբեր զարգացում մարդու կյանքի մեջ եւ մարդը դարձավ ավելի վերլուծական, ավելի հաշվարկող, ավելի փոխոքող, ավելի պահանջող, ավելի իր հարմարությունը բնդրողական եկող։ Եվ հետևաբար, եւ որ մարդու առջև չի կա ելք կամ չի կա լուծում, ինքը փորձում է այդ ելք կամ այդ լուծումը գտնել այլ տարածքում։ Եվ այստեղից է սկսում է արդակախտի կապարը։ Միայն Հայաստանում չէ, որ երիտասարդությունը դարաբում է եւ ունի այդ հոգսը եւ ունի ապրում է այդ ցավը, այլ շատ մը երրորդ աշխարհի երկրներում գա այդ խնդիրը։ Իմ ծննդավայրումս գար ու գա, հիմա ավելի շատ ածած է, ցանկացած երկիր, որ այցելում ենք, որը ուզում է, ցկդում է զարգանալ եւ ինչ որ դնդեսաբես դառնա ուժեղ երկիր, ունի իր հասարակությունում այդ խնդիրը։ Իսկ այդ խնդիրը վերացնել շատ դժվար է մարդկանց մտածելակերպից, երիտասարդության մտածելակերպից, որովհետև թիմացը այսօր անմիջական լուծում չկա։ Մյուս կողմից մենք պետք է հետևյալը միշտ հիշենք։ Երբ մենք արդակախտում ենք, ուրեմն որոշում ենք կայացնում, որ թողնենք մեր երկիրը, թողնենք մեր հայրենիքը եւ անցնենք այլ երկիր, եւ մեր ներուժը, մեր կարողությունը, մեր գիտելիքները, մեր արհեստը, մեր ցիրկը դառնա օգտակար այլ երկրի դնդեսության համար։ Եվ հենց այդ սկսի մենք չենք կարող արդեն դուրս գալ այդ մյուս երկրից եւ գտնանք այդ երկրի համագարկի կամ համագարկերի կերին կամ ստրուկը։ Հետևաբար մենք պետք է բավական գիտակից լինենք, եթե որոշում կայացնում ենք, որ մեկնենք արտասահման, որ մի քանի տարի աշխատենք, անպայման պետք է վերադառնանք մեր երկիր, մեր հայրենիք, որովհետև հայրենիքը այն սուրբ հողն է, որը մեզ տեղա տվել, որ ծնվենք, տեղա տվել, որ մեծանանք, տեղա տվել, որ մեր ընտանիքները, մեր շրջանակները այնտեղ ապրեն ու գոյատևեն։ Միգուցե մի քանի տարի հետո, եւ մենք երբ մենք կայանանք արդասահմանում, ճիշտ կլինի, որ վերադառնանք եւ կայացնենք կամ շենացնենք կամ զարգացնենք մեր հայրենիքը։ Մույս դեսանգույն կա, որ ասում է, որ շատ հեշտությամբ չի պիտի հանձնվել եւ ամիջական որոշում կայացնել, որ պետք է արդակախտենք, որովհետեւ այդ տարբերակը միշտ կա։ Ընդհակառակը պետք է մի քիչ մտնենք արճակատում այն իրականության հետ, որ կորս չկա կամ աշխատանք չկա կամ անելու բան չկա, եւ փնտրենք, առաջարկենք, կարող է մի անգամ մերժվենք, երկու անգամ մերժվենք, 5 անգամ մերժվենք, բայց անպայման 6-րդը կամ 10-րդ անգամը կստացվի։ Ուստի պետք է զինված լինի մարդ մի քիչ համբերությամբ եւ շատ հավատքով, որ անպայման ինքը կկարողանա, որտեղ միշտ կա հեշտ ելքը, հեշտ ելքը կասի, որ փախնել, գնալ արտասահման կամ իրավիճակից չի հանդիպելու համար տեկվել, ճանապարհ փոխել, ու դա հոգու դկարությունը երբեմն մարդու կստիպե, որ ինքը միշտ իրականությունից սպախել կամ չուզենա արջակատվի իսկական հարցին հետ, եւ ինքը փորձե մտավորական եւ բարոյական ձևով պայքարի, որ հասնի ինչ որ մի լուծումի։ Եվ կյանքը լի է դժվարություններով, լի է բարի իմաստով, ուզում եմ ասել, ինչի չնայած երբեմն լինում է չար իմաստով, որոգայտներով։ Բայց մենք պետք է միշտ զինված լինենք այդ կամքով, հավատքով, լավադեսությամբ, սերով կյանքի հանդեպ, եւ միշտ փորձենք հաղթահարել։ Եվ անպայման, ու դա իմ փորձից եմ ասում,
միշտ հաղթանակը կլինի, փարոյական հաղթանակը, թրական հաղթանակը, արդյունավետ հաղթանակը անպայման կլինի եւ մարդ դրակը հասնի։ Երբ մենք հոգեվոր դիտանկյունից ենք նայում տնտեսական խնդիրներին կամ տնտեսական դաշտին, մեզ համար որպես սկզբունք շատ կարևոր են, ես երկուսն եմ ուզում առանձնացնել, մեկը արդար մրցակցությունը եւ մյուսը բարոյական կողմը։ Դուք այնպիսի մի շրջանում Հայաստանում, այսպես ասած, ակտիվ գործունեության մեջ մտակ, որտեղ գոյություն ունեին, ամեն դեպքում գոնե ձեր ասպարեզում մոնոպոլիա գոյություն ուներ, մենաշնոր գոյություն ուներ, այո։ Եվ ձեր գործունեությունից հետո, այսինքն ձեր դաշտում գոնե այսօր այդ կարծրատիպը կոտրված է ինչ-որ իմաստով։ Սա մի կողմ, որ մենք այսօր մեր տնտեսության մեջ ունենք եւ լավ հաջողված օրինակ է ձեր դաշտի օրինակն է։ Եվ մյուսը բարոյական կողմը, հաշվի առնելով արդար մրցակցության մեջ ամեն դեպքում այդ էթիկայի կանոններ կան, որ պետք է պահպանվի, եւ ինձ թվում է նաեւ կարող տարբեր երկրներում տարբեր ինստիտուտներ, որոնք ուշադիր են, որ այդ կանոնները պահպանվեն։ Ինչ կասեք այս մասին։ Ես կարող եմ խոսել մեր ոլորտից, մեր ոլորտում մրցակցությունը արգա է եւ բավականին թեժ է։ Եվ մրցակցության շնորհիվ այսօր մենք ունենք այն բազմադեսականի առաջարկները, որ առաջարկվում են ոլորտի հաճախորդներին, անբաժանորդներին։ Եվ գան համապատասխան հսկող մարմիններ, որտեղ ուշի ուշով հետևում են, թե արդյոք գործող մրցակից օպերատորները ճիշտ են գործում կամ խախտում են պայմանները, կամ այդ էթիկայի չափանիշները խախտում են կամ ոչ, եւ եթե ինչ-որ մի նմանատիպ խախտում դեր ունենում է, անմիջապես կանչվում են համապատասխան օպերատորները հաշվետվության։ Եկեք նայենք ինչի համար խախտում կատարում եք։ Ու դա շատ քիչ է լինում, որովհետև բոլոր ոլորտում խաղացողները իրենք շատ լավ հասկանում են, գիտակից են եւ բավական փորձ ունեցող ընկերություններ են։ Եվ մրցակցությունը մտավ շուկա 2005-ին, եւ որ մենք մտանք շուկան 2005-ի հուլիսին, եւ այն ժամանակից սկսեց ոլորտը ուրիշ տեսակ զարգացնել։ Այսօրվա ոլորտը դարձել է այնպիսի ուժեղ ոլորտ, որտեղ ոլորտից երկու խոշոր ընկերություն ներառված են առաջին խոշոր 10 հարկվճարող ընկերությունների ցանկում։ Գլխավորում ենք մենք եւ ոչ թե ցանկը, այլ գործող երեք ընկերություններից։ Եվ նայեք ինչպիսին զարգացավ ազատ մրցակցության վրա հիմնված ոլորտը։ Ինչ էր մինչև 2005-ի ամառը եւ 2005-ից առ այսօր, ինչպես դարձավ, ինչպես զարգացավ, ինչպես մրցակցության շնորհիվ արտիական տեխնոլոգիան մտավ մեր երկիր, արտիական տեխնոլոգիայի շնորհիվ մեր հաճախորդները կամ բաժանորդները կարողացան օգտվել այսօրվա աշխարհում ամենազարգացած երկրներում, շուկաներում ինչ որ գտնվում է ծառայություն, արդեն կա մեր մոտ, ու դարձել է մաչելի, ու դարձել է համարյա անհամեմատ էժան, ու դա ի շնորհիվ մրցակցության։ Իհարկե կարող է մրցակցությունը մի տեղ հասնի, որը համահանի չակերտավորված, ու դա արդեն ոլորտի հսկողները պետք է ուշադրություն դարձնեն, որ առաջարկվող ծառայությունները չդառնան ինքնարժեքից ցածր, որովհետև դա նշանակում է որոշ տարիներ անց ոլորտին քաշելու է ներքև եւ սկսելու է ոլորտը ունենալ բացասական արդյունքներ եւ բացասական աշխատի, ու դա կանդրադառնա կազմակերպություններին վրա կամ մրցող ընկերություններին վրա, եւ դա կարդացոլվի իրենց ֆինանսական արդյունքների վրա, եւ այնադեն ֆինանսավես ընկերությունները կսկսեն լացեն։ Դրա համար իրենք մի քիչ շատ ուշադիր ու զգուշ պետք է լինեն, միշտ մրցակցեն ողջամիտ կամ խղճամիտ ձևով,
anen ammen inch vor bashtpanen irents gorzuneyutyuna gam biznesa yev okut tan vajanortin u okut tan volordin yev dogosayin haraperutyamb okut tan volordi michotsav entanur dendesutyana maki verchin usumnasirutyuneri kam zekuitsi tvyalnerov mer yerkrum աշխատանք ունեցող 10 աշխատանք ունեցողների 12% աղքատ է 25% լավ ցածր աշխատավար հստանում որոնցից 12% համապատասխանում է աղքատության շեմը որ գործազուրկների մասին դեռ չենք խոսում սա ինչով է պայմանավորված եւ արժանապատիվ աշխատանք տալու եւ նաեւ աշխատողի կողմից ունենալու իրավիճակը ինչպես է մեր երկրում։ Սկսում ուզում եմ ասել, միշտ չէ որ մագի հրաբարակած թիվերը իրականությունն է։ Մենք չմոռանանք այսօրվա դրությամբ մագը ինչ կազմակերպություն է, ով է իր թիգունքին կանգնած եւ ինչ նվատակների համար երբեմն որոշ զեկույցներ լույս են տեսնում եւ շատ անգամներ լինում է քաղաքական դրտապատճառներ։ Դրա համար մենք այդ հրաբարակած թիվերը տնենք մի կողմ, բայց մենք պետք է ընդունենք, որ կա իրականություն, որը ներկայացնում է մի հասարակության մեջ կան տարբեր շերտեր, սկսած աղքատներից մինչև ամենահարուստները։ Այսօր եթե կա ինչ-որ մի շերտ, որը տարաբում է աղքատությունից, այնտեղ կան որոշ պատճառներ։ Պատճառներից մեկը նշանակում է, իրենք չունեն դնդեսական բավարարություն։ Որ ունենան դնդեսական բավարարություն, պետք է ունենան աշխատանք։ Որ ունենան աշխատանք, պետք է իրենք համապատասխան գրտված լինեն, համապատասխան գիտելիքներ տիրապետեն, որ դա լինի իրենց բանալի, որբացի ինչ-որ մի աշխատանքային դրի հնարավորություն։ Եթե դա չկա, պետք է ուրեմն մտածենք, թե ինչի համար իրենք չունեն գրտություն, ուրեմն հնարավորություն չունեն, որ գրտվեին, ուրեմն արդյոք գրտությունը այսօր իրենց համար թանկ է, հասանելի է կամ հասանելի չէ։ Եվ շատ մը այլ պատճառներ կա, որտեղ պետք է բոլորը ուսումնասիրվի ու բոլորը հասկանանք, թե այս արդյոք իրենք պատճառ են դառնում, որ աղքատությունը ավելի շատանա երկրում։ Եվ ինչ կարող ենք անել, որ մասնակից լինենք, որ գրճատենք այս աղքատությունը կամ այն խավը կամ այն շերտը, որ տարաբում է ոչ դնդեսական բավարարությունից։ Արդյոք դնդեսության մեջ համապատասխան աշխատանքի կանակը կա կամ չկա։ Կամ արդյոք աշխատանքը կա, բայց մարդիկ երբեմն հրաժարվում են աշխատելուց։ Ես այսօր շատ լավ գիտեմ, օրինակ ամառը կամ աշնան եղել է, շատ մը աշխատանքային առաջարկներ, շատ մը երիտասարդների համար, բայց որովհետև իրենց դուրը չէր գալիս այդ աշխատանքը, իրենք հրաժարվել են։ Բայց չէ որ մենք չպետք է հրաժարվենք, որովհետև այդ աշխատանքը նշանակում է մաքուր աշխատանք է, քրդինքով պիտի վաստակես ինչ-որ համապատասխան եկամուտ, ավելի լավ է քան դու նստես ու փանչանես կամ իշնես փողոցը մանկաս եւ վատ բաներ սովորես, փոխարեն դու կկարողանայիր ինչ-որ մի տաշտում ծորեն հնցեիր կամ մի տաշտում խաղող հավաքեիր եւ հետեւաբար դիմացը վարձադրվեր եւ դու հասկանաս ինչ է նշանակում հոգնել, քրդնել, որ վերջը բադվով ինչ-որ գումար վաստակես։ Եվ այստեղ համապատասխան մասնակիցները, որ ուսումնասիրում են հասարակություններ, իրենք կկարողանան լավ ուսումնասիրել պատճառներ ու դրտապատճառներ, որ հասցնում է այս իրականությանը։ Բայց ամենաուժեղ գործոնը այսօր, որ զարգացնում է, այսպես ասած, աղքատությունը, ան չի լինելու համապատասխան աշխատանքներ կամ թափուր աշխատանքներ, որտեղ մարդիկ դեկուս ավարտած համալսարան կամ ավարտած ինստիտուտ կամ ավարտած կոլեջ կկարողանան ինչ-որ որոշ չափով աշխատեն եւ ընտանեկան եկամուտ վաստակեն։ Հիսուս, երբ շաբաթ օրով բժշկություններ էր անում, արժանանում էր փարիսեցիների քննադատությանը, որ շաբաթ օրով գործ է անում։ Եվ Հիսուս ոչ միայն շաբաթ օրը անդամալույցի, ասենք օրինակով բժշկելով անդամալույցին, ոչ միայն բացատրեց խորքային իմաստով, թե ինչ է նշանակում հանգստի օրը պահել, այլ նաև դրանով անդամալույցին հնարավորություն տվեց, որպեսզի
աշխատելու հնարավորություն ունենա 6 օր եւ դրանով հանդերձ կարողանա շաբաթ օրը պահել, որովհետեւ եթե մարդը անդամալույծը չի աշխատում, շաբաթ օրը պահելը իր համար որևիցե մի իմաստ չունի։ Այսինքն շաբաթվա պահելը, հանգստի պահելը հարաբերաբար աշխատանքային օրերին է, որ իմաստ է ստանում եւ բացի դրանից նաեւ այդ սրբության վերականգնումը կա, որովհետեւ այսօր գիտեք, ճիշտ է, հարստության դեպքում էլ բազմաթիվ գայթակղություններ կան, բայց աղքատության մեջ երկար ապրող մանավանդ անչափահասները, երեխաները, իրենք նաև խնդիր ունենում բարոյական առումով, աղքատանում են, շատ դժվար է անդադար աղքատ վիճակում ապրելը։ Եվ ուզում անդրադառնալ հատկապես այն խնդրին, որ ձեր գործունեության ընթացքում, երբ բավական օժանդակություն, աջակցություն է ցուցաբերում տարբեր ոլորտներին, նաև գիտենք, որ տարբեր խոցելի խավերին փորձ եք անում ոչ թե աշխատանքի արդյունքը տալ, այլ հնարավորությունը տալ, որ մարդը աշխատի եւ սեփական քրտիկով դա վաստակի։ Մենք առաջին օրվանից եւ որ ստեղծվեցինք իբրև ընկերություն, շատ էինք կարևորում ու շարունակում ենք կարևորել մարդկային արժեքները։ Եվ մենք առաջին օրվանից ստեղծեցինք արժե համակարգը, հիմնարար արժեքներ, այլ կերպ ասած, որի վրա մենք կառուցեցինք մեր ընկերությունը եւ մեր այս խոշոր ընտանիքը, վիվասել MTS-ի ընտանիքը։ Եվ փորձում ենք այդ օրվանից մինչև այսօր շարունակելու ենք փորձել ճակերտավորված դաստիարակել մեր ընտանիքի անդամները, ուղերտելով իրենց ճիշտ եւ բացադրելով, թե ինչ նշանակում աշխատանքային արժեք, ինչ նշանակում հարգել, ինչ նշանակում տարբերություն չմցնել սերի մեջ, տարբերություն չմցնել, եթե մաշկե գույնը բաց է կամ մոգ է, եթե բոյով ես կամ կարճ ես կամ չաղ ես կամ նիհար ես, առողջ ես եւ այլն։ Եվ խիստ ենք մոտենում դրա վերաբերյալ, այն հուսով ենք, որ միգուցե մեր աշխատակիցները այսօր ապագայում կլինեն այլ ընկերությունների ղեկավարներ կամ ընկերությունների տերեր, ու իրենք միևնույն մտածելակերպը կշարունակեն տարածել այդ ընկերություններում։ Եվ կապարներից մեկը, որը հիմնված է հարգանքի վրա, մենք չպիտի անդարբեր աչքով նայենք հասարակության բոլոր շերտերը, բոլոր խավերը մեզ համար հավասար են։ Եվ հատկապես պետք է ուշադրություն դարձնենք այն խավին, որտեղ կա հաշմանդամներ։ Եվ պետք է իրենց հնարավորություն տալ, որ իրենք էլ լավս կան, որտեղ իրենք էլ Աստծո մարդ են, իրենք էլ ունին ցանկություններ, երազանքներ, փապակներ, որ ուզում են իրականացնել կյանքում։ Եթե մեկը իրենց հնարավորություն չտա, իրենք չեն կարող դա իրականացնեն։ Եվ որովհետև դժբախտաբար մեր հասարակությունում կա այն կարծր մտածելակերպ, որտեղ ասում է հաշմանդամի հետ շփվելը ամոթ է կամ ճիշտ չէ կամ վատ բան է, ու դա շատ սխալ մտածելակերպ է։ Դա ընդամենը միտքի մեջ, խելքի մեջ նստած է, եւ դա եկել է որոշ սերունդներից հին ժամանակվարից ու դեռ մնացել է մեր հասարակությունում։ Եվ մենք ուզեցինք այդ կարծր մտածելակերպը կոտրենք եւ ստեղծենք այն հնարավորությունը, որտեղ այդպիսի մարդիկ կմիանան եւ կհամալարեն մեր աշխատակազմը, ու դա ստացվեց։ Եվ մենք այս գործով կարողացանք երկու պատգամ ուղարկել, մեկը արդակին, ներքին պատգամ էր, մյուսնալ արդակին։ Ներքինը դաստիարակչական բնույթ կրող էր, որ տեսեք, ձեզ նման հավասար են, հնարավորություն տալիս եք, ձեզ նման եւ ավելի լավ կարողանում են աշխատել եւ կատարողական արդյունքներ ձեռք բերեն, եւ բաստը արդեն գայացավ։ Երկրորդը դեպի դնդեսության մեջ աշխատող ընկերություններին ասելով, որ դուք ալ հետևեք մեր կայլերին, նայցեք մենք ինչպես մեր դարպասները բացել ենք եւ իրենց հրավիրել ենք, դուք ալ կկարողանաք դա անել, եւ դուք ալ շահեկան դուրս կգաք, որտեղ իրենք ձեզ համար գորուս չեն, ավելորդ ծախս չեն, իրենք օգտակար են լինելու, ինչպես մեզ համար օգտակար եղան։ Եվ ամիջապես մենք արձականք տեսանք մեր ոլորդում, մեր մրցակիցները հետևեցին, եւ արդեն ոլորդից դուրս տեսնում ենք մենք այլ ընկերություններ, որ սկսել են կամաց ուտանտախ կայլերով, բայց այդ հնարավորությունը տալիս են, որ նմանադիպ խավի հարցը կարգավորվի աշխատանքային առումով։ Երկրորդ համաշխարհայինի տարիներին
Churchill-ին ներկայացնում են այդ տարվա բյուջեն ուսումնասիրելու եւ հանկարծ զարմացած տեսնում է, որ մշակույթի ոլորտին որևիցե մի լումա հատկացված չէ եւ զարմացած հարցնում է իսկ մշակույթի ոլորտը եւ պատասխանում են, որ պատերազմի մեջ ենք, ինչ մշակույթ։ Եվ իր արձագանքը, որ եթե մշակույթ չկա, ինչի համար ենք պատերազմում։ Մշակույթը ինչպես կրոնկ հոգի հարստություն է, մշակույթը երկրի հոգի հարստությունն է, մշակույթը ինքնություն է, մշակույթը արմատներն է մեր, մշակույթը մեր ազգային պատկանելությունն է։ Դրա համար մենք մշակույթի մի քիչ ուրիշ տեսակ ենք վերաբերվում։ Մշակույթում կա մեր արվեստը, մշակույթում կա մեր պատմությունը, մշակույթում կա մեր հարուստ ստեղծագործությունը, կա մեր լեզուն, կա մեր բառը, կա մեր ամեն ինչը, որ ներկայացնում է հայկական ինքնությունը։ Եվ մշակույթը հանդիսանում է ամենաամուր հենասյուներից մեկը, որի վրա զարգանում է ազգի ինքնությունը։ Եվ իհարկե մենք չենք կարող գտնվել անտարբեր այն ոլորտից, որը ինքը պատճառ է, որ մենք գոյատևել ենք այսքան հարյուրավոր եւ հազարավոր տարիների ընթացքում։ Դա է մեզ պահել իհարկե մեր կրոնքի հետ, կրոնքնալ միտեղ արդեն ծուլվում է եւ խառնվում է մշակույթի հետ, որտեւ ինքնալ անբաժանելի մաս է մեր մշակույթից, որը ներկայացնում է մեր հայկական յուրահատուկ ինքնությունը։ Ձեր ամանորյա եւ սուրբ ծնունդյան կապակցության մաղթանքը մեր ժողովրդին։ Լինել միշտ տրական, լինել միշտ լավատես, լինել միշտ դրամատրված, որ ամեն եւ բոլոր եւ ցանկացած դժվարություն հաղթահարելու ենք տրական ժպիտով, որտեղ պետք է միշտ ճպտանք կյանքին։ Ժպտալով մենք կարողանանք հաղթահարել եւ ժպիտը մի անդեմքի վրա չէ, ներսումալ ժպիտ պետք է լինի, հոգում էլ չալ ժպիտ պետք է լինի, եւ ամեն կայլին միշտ հիշենք տիրոջը եւ միշտ շնորհակալություն հայտնենք, որ ինքը բահում է մեզ, եւ մենք պետք է դա հիշելով միշտ տրական ձևով մտածենք եւ ցանկանանք եւ աշխատենք ավելի լավին, ավելի հաճելին եւ անպայման դա գերագնացվի, եւ քալիք տոները շնորհավոր մեր բոլորիս համար։ Ձեզ էլ շնորհավոր, ձեզ էլ մաղթում ենք բեղնավոր գործունեություն, նորանոր ծրագրերի իրագործում, այն բաց թողումը, եթե կան 2015 թվականին կարողանանք իրականություն դարձնել 2016 թվականին, հավելելով այն մյուս նոր ծրագրերին, որ ունեք կամ ծրագրերը եք, որ ունենալ։ Եվ թող մեր ժողովրդի կյանքում, մեր կյանքում տիրոջ օրհնությամբ իշխի խաղաղությունը նախ մեր սահմաններին, որպեսզի մենք կարողանանք խաղաղության պայմաններում ստեղծագործ կյանքով ապրել եւ արտագաղթի ինչ որ իմաստով դադարեցում լինի։ Ես նույնիսկ կհրավիրեմ, որ մեր հայրենակիցները, ովքեր հնարավորություն ունեն վերադառնան Հայաստան, այստեղ մեր հողը մարդ է ուզում, մարդն է, որ գործ է երկիր, ինչպես Գարեգին առաջիններ շարունակ կրկնում, եւ նաեւ մեր մանուկների ապագայի համար հենց ունենանք բարգավաճ, խաղաղ, ստեղծագործ, բարութիամբ եւ հույսով լեցուն մի տարի, որ հաջորդ տարին է։ Շնորհակալություն մեր ավել ընդունելու մեզ հյուրընկալվելու համար։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, եւ մեր զրուցակիցն է Ռալֆ Իրիկյանը։ Մնացեք սիրո եւ խաղաղության մեջ։